Կամո Հունանյանը աշխարհի եվրոպայի չեմպիոն սպորտային կարատեի եւ հայկական կարատեի ֆեդերացիա ասոցիացիայի միության նախագահ թեման սեպտեմբերի 22-ին Ռումինիայում սկսվելու է աշխարհի չեմպիոնատը անցնելու աշխարհի չեմպիոնատը եւ մենք պարոն Հունանյանից զրուցենք թե քանի մարզիկա Հայաստանից գնալու ինչ սպասելիքներ ունենք ապագա չեմպիոնատից լսում եք ձեզ պարոն Հունանյան Բարև ձեզ շնորհակալություն որ եկել եք նախ ասեմ որ աշխարհի առաջնությանը կմասնակցենք 5 մարզիկով WKF-ի աշխարհի առաջնությունն է, որտեղ որ մոտավորապես մասնակցելու են 70-ից 75 երկիր, Ռումինիայի Կլուժ քաղաքում է լինելու, սեպտեմբերի 23-ից 26-ը։ Ես Հայաստանի կարատեի միության հիմնադիրն եմ, նախագահ Ռուստամ Ստեփանյանն է։ Բոլոր ծախսերը իր վրա հոգալու վերցնելու է Մոսկվա բնակ Լիլիթ Կարապետյանը։ Ասեմ որ շանսերը մեծ են, որովհետև տղաները լավ մարզական վիճակում են գտնվում։ Ամեն ինչ, այնտեղ նաև ներկա են լինելու Ադրբեջանի և Թուրքիայի հավաքականները, WKF-ի։ WKF-ը երկու բառով բացատրեմ, ինքը սպորտային կարատեի ամենահզոր վարկածներից մեկն է։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի հաղթանակներ լինեն, որովհետև ուրիշ տարբերակ չունենք, որովհետև այնտեղ ներկա են լինելու Ադրբեջանի, Թուրքիայի, մեր թշնամի երկրների հավաքականները։ Բայց դա պարտադիր չէ, ոնց որ անպայման հանդիպեք իրենց հետ, կարող է ֆրանսիացու կամ ճապոնացու հետ եք հանդիպելու, հա՞։ Իհարկե, այդ ժրիբովկեն ոնց ստացվի, բայց ասեմ, որ այդ երկու հավաքականները իրանք բավականին հնազոր հավաքականներ են, դրա համար ինչքան մեր մարզիկները առաջ գնան, նաև ես էլ եմ մասնակցելու, միջև 75 կիլոգրամ քաշային կարգում, եւ ինչքան որ մեր մարզիկները մենք առաջ գնանք դեպի կիսաեզրափակիչ եւ այլն, դա փորձն է ցույց տվել, որ շատ ժամանակ հանդիպում ենք այդ երկրի մարզիկների հետ։ Մարզիչները ու մոտ են մարզում մեր սպորտսմենները, զալ ունենք, մարզիչներ լավ ունենք, հա, փորձառու։ Իհարկե, իհարկե։ Ով հավաքականի մարզիչ է, էլի, ասենք։ Տիգրան Մուրադյանը հավաքականի մարզիչ է, ինքը արդեն 20 տարուց ավել է, նաև եղել է ինքը ազգային հավաքականի մարզիչ տարբեր ժամանակների եւ գլխավոր մարզիչ Հայաստանի կարատեի միության Տիգրան Մուրադյանն է լինելու։ Ուզում եի ճշտել, արդյոք կա նաև պետական աջակցություն եւ ընդհանրապես նախարարության կողմից որևէ կերպ սատարում են, քանի որ միջազգային մրցույթ է, հա, լինելու, կա որևէ համագործակցություն նախարարության հետ, եւ երկրորդ հարց, դուք նաև դերասանական ասպարեզում բավական լուրջ քայլեր եք արել, սրա հետ կապված կան որ որոշակի նորություններ, թե ոչ։ Պետական մենք հանդիպել ենք սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանի հետ, ես եւ Հայաստանի կարատեի միության նախագահ Ռուստամ Ստեփանյանը, պետական աջակցություն չկա, որովհետեւ պետությունը Հայաստանի ազգային կարատեի ֆեդերացիային է միայն աջակցում, ում որ նաեւ անդամ Հայաստանի կարատեի միությունը նաեւ անդամն է։ Բոլոր ծախսերը հոգում է մեր հովանավոր Լիլիթ Կարապետյանը։ Երկրորդ հարցին պատասխանեմ, ես ավելի շատ պրոդյուսեր եմ, երկու ֆիլմ եմ ստեղծել։ Երկրորդը ինքը հայնասիրական մոտիվներով ժամանակն է ֆիլմն է, որը որ ցուցադրվել է տարբեր երկրներում եւ հոկտեմբերի վերջերից կցուցադրվի ԱՄՆ-ում, Ղազախստանում եւ երեւի նորից Հայաստանում։ Հարցս այսպեսին է. Իմանալով Կամոյին, հետևելով Ունանյանի գրեթե բոլոր
շարժուձևին, խոսքին եւ առավել եւս առօրյային, մենք հասկանում ենք, որ դու հիմա ավելի շատ անցկացնում ես օրդ հիվանդանոցներում, առողջական խնդիրներդ ավելի շատ են եւ դուրս գալուց անմիջապես հետո փաստորեն քեզ մոտ մրցումներ են։ Բժիշկները գիտեն, որ մեծամասնությունը թույլ չեն տալիս, բայց կամոն դեռ շարունակում է իր առաջնությունները, ոնց հասկացա հիմա էլ։ Կա տենց ժամանակատված, որ կամոն կորոշի արդեն սպորտը թողել, եւ դա երբ է լինելու, եթե առողջականն է խնդիրը։ Ինձ թվում է յուրաքանչյուր պրոֆեսիոնալ մարզիկ ինքը ունի բավականին լուրջ խնդիրներ, կոնկրետ ես վերջին 3 տարիներս մեջքի հետ կապված լուրջ խնդիրներ ունեմ, 3 անգամ վիրահատության եմ ենթարկվել։ Կոնկրետ ինձ համար սպորտը մի ամբողջ կյանք է, որին որը այդպես հեշտ չի հրաժեշտ տալ։ Դրա համար ես անում եմ ամեն ինչ, որպեսզի ինչքան հնարավոր է դեռ մասնակցեմ, իմ երկրի համար մեդալներ նվաճեմ, որպեսզի բարձր պահեմ իմ երկրի պատիվը, ու ինձ թվում է անելու եմ այդ այնքան ժամանակ, միջև որ արդեն անհնարին լինի։ Միկրոֆոնն ես ուզում։ Ներեցեք, ինձ հետաքրքիր է, մի քիչ մարզիկներից կխոսեք, ովքեր են, ինչ, այո, ինչ քաշային, ինչ պատրաստվածություն ունեն։ Թարոյան Դավիթ, որից միջև 65 կիլոգրամ քաշային կարգում կմասնակցի, որից որ ես միայն սպասում եմ, որ պետք է ինքը չեմպիոն դառնա, որովհետև շատ լավ մարզական վիճակում է գտնվում, երիտասարդների աշխարհի մեդալակիր է WSF վարկածով, մյուսը Հովանեսյան Հովանեսն է, էլի լավ վիճակում է, Սերգեյ Դալակյանը, Հովանեսյան Հովանեսը միջև 75 կիլոգրամ քաշային կարգում է մասնակցելու, Դալակյան Սերգեյը միջև 65, եւ բոլորից էլ սպասում ենք, որ մեդալներ պետք է նվաճեն, որովհետեւ մենք գնում ենք այնտեղ, որ ոչ թե միայն մասնակցելու համար, եթե միայն մասնակցելու համար լինել, մենք չէինք գնա, ես դեմ կլինեի, որպեսի թիմը մասնակցեր։ Բոլորից էլ սպասում ենք, որ պետք է մեդալներ նվաճեն։ Ես մի հարց էլ ունեմ, հենց սկզբից Ունանյան ջան, դուք ասացիք, որ ֆեդերացիան ստեղծվել է Լիլիթ Կարապետյանի հովանու ներքո, եւ դեռ շարունակում է Լիլիթը հովանավորչական իր աշխատանքները։ Իսկ կա պայմանավորվածություն, ինչքան պետք է դա տևի Լիլիթը միջև վերջ ձեր կողքն է լինելու։ Պայմանավորվածությունը եղել է մի տարով, հունվար ամսից սկսվել է, այսինքն միջև այս տարվա վերջ, ինձ թվում է, եթե այս աշխարհի առողջությունը լինեն հաջողություններ, շարունակական կլինի, որովհետև մեր Հայաստանի կարատեի միությունը բաց է բոլոր այն մարզիկների համար, ովքեր որ տաղանդավոր են, ովքեր որ կարող են միջազգային ասպարեզներում հաջողություններ ունենալ, եւ այն մարդկանց համար, ովքեր այն մարզիկների համար, ովքեր որ ֆինանսական խնդիրներ ունեն, մենք էլ այդ բոլոր խնդիրները ուզում ենք ինչ-որ ձեւ աջակցենք, լուծենք։ Պան Նանյան, մեկ հարց, Լիլիթ Կարապետյան խոսում եք հովանավոր, ով է ինքը, մի քիչ կներկայացնեք, ինչի է շահագրգռված ձեզ հովանավորելու, ռուսաստանաբնակ է, հա, ինչ որ։ Այո, այո։ Սպորտսմեն է, երկիչ է։ Ոչ, ինքը բարերար է եւ իմ ընկերոջ կինն է, ով որ մի քանի տարի ինքն էր շահագրգռված, հա, որպեսզի ինձ ասում էր ինչով օգնեմ եւ այլն եւ այլն, եւ անցյալ տարի Մոսկվայում մենք հանդիպեցինք եւ ինքը շատ էր շահագրգռված, որպեսի կոնկրետ կարատեի համար, իմանալով ինձ, մենք մտերիմ հարաբերությունների մեջ ենք, որպես լավ ընկերներ, բարեկամներ, եւ զուտ ինքը ուզում էր ինչ-որ ձեւ աջակցել, որպեսի մեր երկրի դրոշը բարձրացնեն մեր մարզիկները, դրանից նշի մենք ինչ-որ ոնց ասեմ ձեզ, երկկողմանի ինչ-որ պայմանագիր կա, չէ, ուղղակի մարդը բարերար է եւ ուզում էր ինչ-որ ձեւ աջակցել։ Սպորտի աշխարհից չի։ Չէ, ինքը սպորտի աշխարհից չի։ Մենք էլ ասացիք 5 մարզիկա չէ մասնակցելու։ 4 եւ պլյուս ես, այո։ Այն մյուսի մասնակցելը դեր հարցականի տակ է, ինչու, որովհետեւ
Ինչու համար ես ասացի, որ մենք չեն գնում ընդեղ զուտ մասնակցելու համար, մենք գնում ենք մեդալներ նվաճելու համար։ Մոտակա օրերի սպարս կլինի, մեր մյուս մարզիկը կմասնակցի, թե չէ, այդ կախվածը։ Այո, այո։ Իրանունն էլ կասեք, որ խնդրեմ։ Իրանունն էլ կասեք։ Անունը Գևորգ։ Հասկանում եմ։ Ահա, Ղազարյան։ Սենց մի հարց, սպորտի ձևեր կան, որ մենք միշտ տրադիցիոն հաշվում ենք, որ դա հայկական սպորտի ձև է, ասենք թե ծանրամարտն է, հա, ըմբշամարտ, ըմբշամարտ, բոքսն է, կարատեն կարելի է հաշվել, դա որ հայ ազգին կարող է հաջողություն բերել, գիտեք, որ ճապոնացիներու մեկ ինչ-որ ստրուկտուրային տարբերում ենք շատ, իրանց սպորտաձևն է, ոնց որ մենք ասենք թե վոլեյբոլ դժվար թե նրանք հաջողության հասնել, որովհետեւ բոյը ուրիշ է պետք, ինչ-որ քաշը ուրիշ է պետք, ինչ եք մտածում, կարատեն ինչքանով է հայ ազգին մոտ, եւ արժի դա ընդհանրապես զարգացնել ապագայում։ Մեծանալով Ղազախստանում եւ մասնակցելով մի քանի տարի այդ երկրի դրոշի ներքո, համեմատա, եթե ես համեմատեմ, չէ, Հայաստանում կարատեն, նայեք, ինքը օլիմպիական մարզաձև է եւ ասեմ, որ 2021 թվական եղավ Տոկիոյում, 2024-ին Փարիզում դեր հարցականի տակ է, համեմատելով Ղազախստանի կամ Վրաստանի հետ, կարող ենք ասել, որ ոչ, բայց ինչու չզարգացնել մի սպորտաձև, որը որ ինքը շատ մեծ ճանաչում ունի ողջ աշխարհում եւ հիմա նաեւ կարատեի Հայաստանի ազգային ֆեդերացիայի նախագահ Վազգեն Հարությունյանը նաեւ ամեն ինչ անում է, մենք բոլորս, որպեսզի այդ սպորտաձևը ավելի մասսայական լինի, ավելի զարգանա եւ մենք ունենանք հաջողություններ։ Օրինակ WKF-ի աշխարհի առողջությանը, եթե մենք համեմատենք ուրիշ սպորտաձևերի հետ, ինքը բավականին շատ բարձր մակարդակով է անցնում եւ մոտավորապես 100-ից ավելի երկիր են մասնակցում։ Ուղղակի պետք է ամեն ինչ անել, ինձ թվում է դա մի անձի անելով չի, երկու անձի անելով չի, ինքը պետք է ոնց որ ավելի շատ ուրիշ մարդիկ շահագրգռված լինեն, որպեսզի ինքը ավելի զարգանա։ Բայց այդ ամեն ինչը արդեն արվում է։ Եվ մի հարց էլ, հա, վաղուց, քանի որ դուք ասուլիսներով հանդես չեք եկել, իտակե ձեր կարծիքը այսօր Հայաստանում ընդհանրապես սպորտի աշխարհում տիրող իրավիճակի վերաբերյալ եւ նաեւ օլիմպիական խաղերին գուզեի անդրադառնայք, ինչպես կգնահատեք Հայաստանի մասնակցությունը ու կմանրամասնեք ինչու ազգային ֆեդերացիայի հետ ձեր համագործակցությունը կա թե չկա, եւ եթե չկա, ապա ինչով է պայմանավորված, հա, միայնակ ավելի դժվար չէ ճանապարհը Հայաստանի կարատե ազգային ֆեդերացիայի հետ։ Ես նշեցի սկզբից, որ մենք Հայաստանի կարատե միության, մենք համագործակցում ենք ազգային ֆեդերացիայի հետ, ամեն ինչ այդ է նոր ասում, որ ամեն ինչ մենք անում ենք, որպեսզի զարգանա, կա այդ համագործակցությունը, օլիմպիական խաղերի հետ կապված կասեմ, որ կարող էր ավելի լավ լինել, ուղղակի անկեղծ ասեմ, երկրի թե երևի պատերազմը շատ բանի վրա ազդեց, թե միջև այդ արդեն ինչ-որ բաներ, մինուսներ կային, կարող է ավելի լավ լինել, քան հիմիկվա այս վիճակը սպորտի։ Յուրաքանչյուր սպորտաձևն եմ ես նկատի ունեմ, էլի։ Օրինակ ես ունեմ բոլոր սպորտաձևերում ընկերներ, շփվում եմ իրենց հետ եւ ըմբշամարտ, բռնցքամարտ, հա, ջուդո եւ այլն, եւ այլն, ու ինձ թվում է այն մաքսիմալը չի արվում։ Իհարկե, պարոն Ծառուկյանը իր կողմից մաքսիմալը անում է, բայց ինձ թվում է, էլի ասում եմ, որ մի անձի անելով չի, էլի։ Քանի որ նշեցիք պատերազմի հետ կապված հարցը, հա, արդյոք դուք դա հաղթահարել եք եւ պատրաստ եք աչքերի մեջ նայելու ադրբեջանցի եւ թուրք մարզիկներին դեմ ապրել։ Ես միշտ էլ պատրաստ եմ եղել ու միշտ էլ պատրաստ եմ լինելու ոչ միայն աշկերի մեջ նայել, այլ այդ ամենամաքսիմալը իմանալ, ասենց ասեմ, եղել են իմ մոտ, օրինակ WSF-ի աշխարհում, որը որ 2018 թվականին կայացավ Ստամբուլում ապրիլի 22-ին, որտեղ որ ես հաղթող ճանաչվեցի, քաղաքարտեզրափակչում ադրբեջանցի մարզիկ էր իմ հակառակորդը։
Միջև այդ մի ամիս առաջ ես Գերմանիա հալե քաղաքում միջազգային մրցաշարում ես կողքի ջարդ ու այդ տրավմա այո ստացա լուրջ տրավմա երբ որ ես դուրս եկա ու միշտ էլ այտենց ա եղել ադրբեջանցու հետ ես ել չէի մտածում որ կարող հարված ստանամ ավելի բարթանա հա այնտեղ կարար կյանքի հետ շատ լուրջ արդեն պրոբլեմներ ստեղծվեր եւ ասենց ասեմ իմ տրամադրվածությունը միշտ անենց ա եղել որ մեռնելով է լինի ես պետք է հաղթեմ իհարկե դա շատերը կասեն սպորտ է եւ այլն եւ այլն բայց իմ համար իրենց այդ հանդիպելուց ավելին քան սպորտ է եւ ու՞մ եք նվիրելու հաղթանակները եթե այդպիսի գրանցվեն ռումինիայում մեր զոհված հերոս տղաներին Կամ մի հարց, մեզ հիմա հետևում են վստահեմ հազարավոր հեռուստադիտողներ ու հիմա գրեթե բոլորի մոտ առավելևս ովքեր որ տղաներ ունեն տանը, ասում են ինչպես կարող են օրինակ ընդգրկվել ֆեդերացիայի շարքերը, տարիքային սահմանափակում եւ արդյոք կա ընդունելություն։ Նայեք, մենք զրոյից կոնկրետ մեր Հայաստանի կարատեի միությունը զրոյից մենք չենք զբաղվում, մենք ավելի շատ զբաղվում ենք այն տղաներով, ովքեր որ արդեն ինչ որ փորձ ունեն եւ պետք է իրենց աջակցենք, որպեսզի իրանք ավելի զարգանան, հա, հետո նույն միջազգային ասպարեզներում հաղթողներ դառնան, մեդալներ նվաճեն։ Բոլոր այն սպորտսմենները, կարատեիստների մասն է խոսքը, ովքեր մեր դռները բոլորի համար բաց է, ովքեր որ այն բոլոր սպորտսմենները, ովքեր որ կարող են պատրաստեն միջազգային ասպարեզներում, նաև մենք աջակցենք դրանում, որպեսզի իրենք պատրաստ լինեն, թե մարզումներով, թե ուրիշ հարցերով, մեր դռները բոլորի համար բաց է։ Եվ եւս մեկ հարց։ Տարիների աշխատանք, աշխարհի չեմպիոն, մի քանի անգամ ինձ հետաքրքիր է մի այսպիսի հարց, ասում են, այսքան մենամարտից, այսքան պարտություն։ Քանի մենամարտ եւ քանի պարտություն կամ հաղթանակ ունեք։ Նայեք, մենք այսօր խոսալու ենք նաեւ MMA-ի մասին։ Նայեք, կարատեն ինքը նայեք, MMA-ում պարտություն ունենալ դա լրիվ ուրիշ բան է։ Կարատեում ուրիշ բան է, այսինքն դու մի մրցաշարի ես մասնակցում միջազգայինը, որը որ մի օրվա ընթացքում է անցնում եւ մի չեմպիոն դառնալու համար քեզ պետք է 5-6 հատ մարդ հաղթես։ Ես չեմ, օրինակ 97 թվականից, ես 97 թվականում երեխաների պատանիների առաջնությանը աշխարհի Միշկոլսում Հունգարիայում արծաթե մեդալ եմ նվաճել, այսինքն ես արդեն 24 տարի, էլի, դա ուղղակի այսպես երկու խոսքով հա էլի, հնարավոր չի նկարագրել։ 24 տարին դա այն մի ժամանակն է, որ այսպես ասեմ, էլի թող գլուխ գովալու չլինի, որ ես այդքան ձգել եմ, բայց շատ շատերը չեն ձգում այդքան երկար։ Որտեվ դա շատ բարդ է, թե տրավմաներ, թե ուրիշ ինչ-որ խնդիրներ, եւ ես նույնիսկ չեմ կարող հաշվել, թե ինչքան մրցաշարեր եմ մասնակցել, լուրջ եմ ասում, դա պետք է նստեմ ու ասենց վերհիշեմ, հա։ Անես չոր պարտությունները շատ է եղել, բայց եղել են, որտեվ պարտություններն եմ արձակին դարձնում չեմպիոն հետո։ Եվս մեկ հարց։ Այսօր մենք ակնհայտ ենք լինում, որ շատ մարզիկներ, թեկուզ տարիներ շարունակ մեր դրոշի տակ հանդես են գալիս, բայց լինում է մի օր, մի պահ, լավ պայմանագիր արտերկրից եւ մեկնում են։ Ու կա մի այսպիսի արդեն ասոցված, ասում են, որտեղ հաց, այնտեղ էլ կաց։ Ես վստահ եմ, որ Կամո Ունանյանին եղել են լավ առաջարկներ աշխարհի տարբեր անկյուններից։ Կարող եք լինի տենց մի օր, որ Կամոն որոշի նաեւ այլ երկրի դրոշի ներքո հանդես գալ։ Ինձ թվում է ես արդեն այդ տարիքում չեմ, որ ուրիշ երկրի դրոշի ներքո մասնակցեմ ու ինչ ասենց վստահ կարող եմ ասել, ինչ առաջարկել լինի, ունես չի հիմա այդ առաջարկները շատ են, էլի անկեղծ ասեմ, որովհետև վերջին իմ հաղթանակից արդեն 3 տարի է անցել եւ այդ ընթացքում ուրիշ մարզիկներ իրանք են ունեցել հաղթանակներ, հիմա գալիս են նոր տղաներ, ավելի երիտասարդ, ավելի ասենց ասեմ, էլի ովքեր որ կարոտ են մնացել հաղթանակների, հա, ու եղել են ժամանակին առաջարկներ, նույն օրինակ հետ վերադառնալ Ղազախստան, նույն Հունաստան, որտեղ որ ես մարզվում էի, բայց հիմա ինձ թվում է անիմաստ այդ մասին խոսել, որովհետև անցավ այդ ժամանակը, ու եթե ես այն ժամանակ, որ այն ժամանակ ավելի բարդ էր, ավելի դժվար էր, թե ֆինանսական առումից, թե մնացած
բաներով, եթե ես այն ժամանակ չեմ ուզեցել, ինձ թվում է դժվար է լինի թե ուզեմ։ Եվ ինձ վերջի հարցը։ Տարիներ առաջ ինձ մոտ ուղիղ եթերում Կամո Ունանյանը փաստեց, որ ես երբևիցե չեմ լինի մարզչի կերպարում։ Ես ասացի հնարավոր է տարիներ հետո Կամոն մեծանա եւ փոխի մտադրությունը։ Մեծացել է Կամոն ուղիղ եթերից 9 տարի։ Մտադրություն կա կարող մարսչի նաև կարգավիճակում լինի Կամո Ունանյանը։ Նայեք, հիմա քանի որ մի պա մեր գլխավոր մարզիչը ինքը Ամերիկայում էր գտնվում, ես այդ տղաներին պատրաստում։ Կարա տես բան լինի, բայց կար ժամանակով։ Երկար ժամանակով չեմ մտածում, որովհետև այնպես չէ, որ ես ինչ չեմ տեսնում կամ չեմ կարող օգուտ տալ։ Ուղղակի սպորտը ավարտելուց հետո ուզում եմ ոնց որ մի քանի տարի որ ուրիշ բանով զբաղվել, հասկանում եք, որովհետև երբ որ մարզիկը ավարտում է կարիերան, իր համար, ասենց ասեմ, կոնկրետ իմ համար շատ բարդ է լինելու այդ ընդունել այդ փաստը, որ ես ավարտել եմ կարիերան։ Դրա համար ինձ թվում է ավարտելուց հետո ես կուզեմ, որ ուրիշ ինչ-որ բաներով զբաղվեմ։ Լավ, մենք գիտենք, որ Unfighting ասոցիացիայի նախագահ Հայկ Ղուկասյանը ասելու բան ունի։ Ձեն արջա մոտիկացեք։ Սխնում եք։ Նաև ասեմ, որ այս տարվա վերջ, քանի որ իմ համար դա մի նոր նորություն էր եւ մի քանի վերջի մի քանի տարիներ ես ինքս եմ ուզեցե, որ մտնեմ MMA ու ունենամ մեծ մենամարտ եւ այս տարի ինձ թվում է այդ իրադարձությունը կիրականանա եւ այդ հարցում ինձ աջակցում է իմ ընկեր եւ R Fighting-ի ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանը եւ ինքը արդեն մնացածը կասի։ Բարև ձեզ, սիրով ողջունում եմ ձեզ, իմ սիրելի եւ հարգելի լրագրողներ։ Ուրեմն ասեմ, որ տարիներ առաջ ես ինքս որպես հյուր հրավիրել էի Կամո Ունանյանին մեր մրցաշարին եւ մենամարտերից մեկում հետաքրքրություն առաջացա, որ ինքս առաջարկեմ Կամո Ունանյանին իր ուժերը չափի ընդհանուր մենամարտերում։ Դե սկզբնական մասում առաջարկս մերժվեց, այնուհետև մի քանի օր հետո հանդիպումների ընթացքում կարծես թե հետաքրքրեց առաջարկս եւ մտածեցինք ինչ կերպ կարող ենք ներկայացնել արևելյան մարզաձևերի երկրպագուներին, ինչ ձև կարող ենք ներկայացնել մամուլին, եւ սա ամենալավ տարբերակն էր, որ այսօր մամուլի ասուլիսկը կազմակերպեց եւ ես ինքս ներկայացնեմ, որ առաջիկայում շատ հետաքրքիր է արևելյան մարզաձևի աշխարհի չեմպիոնը իր ուժերը տեսնենք ընդհանուր մենամարտերում։ Սպասվում է միջազգային մի շարք մրցաշարեր, որի ընթացքում կընտրվի նույնպես մրցակից մարզիկ, կքննարկենք միասին ով է լինելու այդ մարզիկը եւ որ միջազգային մրցաշարին նա կմասնակցի, բայց ամեն դեպքում եւ ինձ եւ նաեւ շատ շատերին հետաքրքիր է ինչպես իր ուժերը կչափի Կամո Ունանյանը ընդհանուր մենամարտերի մրցարթակում։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ տվեք։ Ներկայացնեմ, որ շուրջ 16 տարի մեր ֆեդերացիան Հայաստանի Հանրապետությունում գործում է, ունենք 61 մարզական ակումբ եւ ունենք 2200-ից ավելի մարզիկներ։ Երեկ էլ ավարտվեց մեր հերթական մրցաշարը Fight Fest Հայաստանն դեմ Իրան Իսլամական Հանրապետության, համագործակցում ենք մի շարք երկրների կազմակերպությունների հետ, ունենք պրոֆեսիոնալ հավաքականի լավ թիմ, որոնք մասնակցել են աշխարհի եվրոպայի առաջնություններին, ունենք աշխարհի չեմպիոններ, եվրոպայի չեմպիոններ, միջազգային մրցաշարերի հաղթողներ եւ նաեւ սահմանամերջ շրջաններում բացառապես անվճար հիմունքներով 8 մարզական ակումբ հովանավորում ենք եւ նաեւ մարզչական գործունեությամբ զբաղվում, հրաձգության դպրոցներ բացում Արցախում, արտերկրում, Միացյալ Նահանգներ, նաեւ Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր մարզերում ունենք ակումբներ։ Խնդրեմ, եթե ունեք հարցեր, կարող եք տալ։ Ես մի հարց տամ։
առիթ եղավ։ Ինձ հետաքրքրում է, ես ունեմ, ասենք թե ապելեն հերոստալիկներով նայում եմ, դա ալիքներ կա, որ ցույց են տալի։ Մենամարտները, ասենք գիտեք, որտեղ Սիբիրում ես ինչ որ Եկատերինբուրգ, ստեղ ընդեղ այդ ոչ ճիվոտը, ոչ ճիվոտ։ Ու մեկ-մեկ տեսնում եմ, ոչ թե մեկ-մեկ հաճախ տեսնում հայ մարզիկներ կան Հայաստանը, ձեր սաներն են։ Հայաստանում եւ արտերկրում կան բավականին շատ ակումբներ եւ յուրաքանչյուր ակումբ ինքը կառավարում է իր կառավարության համաձայն եւ իր ղեկավարության համաձայն։ Մեր ակումբը նույնպես մասնակից է լինում եւ Սիբիրում եւ Նորոսիսկում եւ Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներում եւ նաեւ Եվրոպայում, Միացյալ Նահանգներ, Չինաստան, բոլոր վայրերում։ Ես չեմ կարող ասել տվյալ մարզիկը ով է, ում նկատի ունեք։ Ես էլ ասում հայ կերան չեմ հիշում, շատ կան, ես ասեցի, հա տեսնում եմ, բայց զարում եմ որտեղ։ Հայ կանոնով մենք ունենք մարզիկ, այո, Հայ Կազարյան ունենք մարզիկ, այո, ով ներկայացնում է, այս պահի դրությամբ Լվինայա Սերսա կազմակերպությունը, համագործակցել ենք միասին, շատ լավ ընկերներ ենք միասին եւ աշխատում ենք։ Իսկ ասենք այնպես հայտի մարզիկները, որ Հայաստան չեն ներկայացնում, ասենք թե Գերարդ Մուսասի կամ Ջորջո Պետրոսյան, չէ՞, նրանց հետ կապ ունեք։ Այո, իհարկե կապ ունենք։ Իտալիայի մեկը Հոլանդիա, չէ՞։ Այո, իհարկե կապ ունենք։ Գերարդ Մուսասի հետ շատ լավ ընկերական հարաբերությունների մեջ են գտնվում, գրեթե տարիներ առաջ, առաջին անգամ երբ եկել էր Հայաստան, մենք ենք հյուրընկալել նրան։ Տեղացի է, Հայաստանից ծնված է։ Ոչ, նա ծնվել է Իրան Իսլամական Հանրապետությունում, այնուհետև 6 տարեկանից հետո տեղափոխվել Հոլանդիա։ Այնուհետև իր կարիերան եւ իր սպորտային ապագան ստեղծել Հոլանդիայում, մրցելով աշխարհի տարբեր երկրներում, ունի 8 չեմպիոնական գոտի եւ այս պահի դրությամբ Bellator չեմպիոնական գոտին գտնում է իր ձեռքում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է հանդիսանում եւ եթե կրկին եւ ասեմ, որ Ջորջո Պետրոսյանը նույնպես ներկայացնում է Multifight ակումբը, ունենք նաև բավականին շատ մարզիկներ Միացյալ Նահանգներում, ովքեր նաև UFC մրցաշարերում հանդես են գալիս, աշխարհահռչակ մարզիկներ Կետլին Չուկագյանը Նյու Յորքից, Արման Ծառուկյանը Ռուսաստանի Դաշնությունից նաև ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, Bellator-ում ունենք Հրաչիկ Բոզինյան Ռուսաստանի Դաշնությունից, մի քանի օր առաջ գտնվում էր Հայաստանում, եկել էր մեզ մոտ հյուր, Հրաչիկ Դարփինյանը, ով նույնպես Arm Fighting Federation-ի մարզիկ է հանդես գալիս, մենամարտում է Bellator կազմակերպությունում, եւ ունենք ապագայում նոր երիտասարդներ, ովքեր կփոխարինեն նրանց, եւ ասեմ, որ այս մարզաձևը ընտրված է իրականում մեզ համար, որովհետեւ մենք մարտնչող տեսակ ենք, մեր գենը մարտնչող տեսակ է եւ ոչ հանձնվող, եւ ունեն տղաները այսպիսի մի սկզբունք չհանձնվել, պայքարել միջև վերջ, գնալ միջև հաղթանակի։ Քանի որ վերջին 2 օրերում ռինգը տեղափոխվել է ազգային ժողով որպես պրոֆեսիոնալ, հա, սպորտսմեններ, կուզեի ձեր կարծիքը, ինչ խորհուրդներ դուք կտաք պատգամավորներին եւ որքանով նրանք կարող են նաեւ իսկապես լուրջ հայտ ներկայացնել սպորտարվեստում։ Իսկ զբանը կարող եմ ասել, որ իրականում խորհուրդները տալիս են ազգային ժողովի պատգամավորները, եթե հայտ ներկայացնեն, մրցեն, անպայման մրցավարություն կանցկացնենք։ Կարծում եմ դա հարիր չէ ամեն դեպքում մեր ժողովրդի համար, մեր բնակչության համար, երբեք ես ինձ թույլ չեմ տվել քաղաքական մեկնաբանություններ անել, որովհետև քաղաքականությամբ չեմ զբաղվում, չեմ ներկայացնում որևէ մի կուսակցական թեփ, անկախ անձ եմ հանդիսանում, իսկ որպես ֆեդերացիայի նախագահ փորձում եմ քիթս չմցնել քաղաքականության մեջ, քաղաքական հայտարարություններ չանել։ Ուրախ կլինեի ազգային ժողովը տեսնել ավելի խելացի, ավելի ճիշտ որոշում ներկայացնել, քանի որ այս պահի դրությամբ մեր երկիրը գտնում է պատերազմական շրջանում եւ կոպիտ չհնչա, ավելի պետք է ճիշտ որոշում ներկայացնել մեր երկրի խաղաղության, Արցախի խաղաղության, Արցախի անկախության որոշման գործում եւ ավելի շատ մեծ ուշադրություն պետք է դարձնել կրթական ոլորտի վրա, սկսած մանկապարտեզից, ես ունեմ այսպիսի մի խոսք, ծննդատնից պետք է սկսել կրթել եւ նաեւ պետք է առողջ սերունդներ սերմանել։ Այսօր Հայաստանի Հանրապետության սահմանային գոտիներում ֆիզկուլտուրա առարկա չի անցկացվում, ես փաստացի ասում եմ, քանի որ սահմանային շրջաններում մենք ունենք մարզական ակումբներ, գրեթե 5 տարի շարունակ ես այդ մասին խոսել եմ, սպորտային դահլիճները չեն համապատասխանում իրականությանը, այսինքն խորթային տարիներից սկսած հատակը ավիրված վիճակում է գտնվում
Ես շատ սիրում եմ իմ երկիրը եւ որևիցե մի քաղաքական գործիչ կամ որևիցե մի երկրի ղեկավար կլինի իմ բերանը չի կարա փակի։ Որտեղ լինեմ, ես սա ասելու եմ։ Իմ համար իմ ժողովրդի ամրությունը, իմ համար իմ ժողովրդի հաղթանակը եւ սկզբունքը համար առաջի կետում է գտնվում։ Ես ապրում եմ այս սկզբունքով։ Չէ, ես ուղղակի ուզում եի ասել, որ ինչ կատարում է ազգային ժողովում, ես մենակ մի բառով կարամ անդրադառնամ, no comment։ Տգեղ է նայվում այս ամենը, պառակտումներ, չգիտեմ, այլ քայլեր, պետք է ավելի խելացի լինել, համերաշխ լինել, միանան բոլոր ուժերը միասին եւ երկիրը տանեն դեպի առաջ, որովհետեւ այս պայդրությամբ մենք այդ փուլում ենք գտնվում։ Տեսեք, պետք չի անպայման լինել ղեկավար, որ ինչ որ մի հարց կատարել։ Ինձ պետք չի որ նշանակեն պատգամավոր, ես կամ ինչ որ մի նախարար նշանակեն, որ ես այդ քայլը կատարեմ։ Ես այսօր առանց նախարար լինելու ես այսօր այդ քայլը կատարում եմ։ Իմ հնարավորության սահմաններում, իմ ընկերների շնորհիվ, սահմանային շրջաններում մոտ $500,000 ավել ներդրում ենք արել։ Արմատ ծրագիրն ենք հովանավորել դպրոցներում։ Երեխաներին սնունդ ենք տալիս սահմանային շրջաններում։ Գրեթե 8 դպրոցի երեխաներ այսօր մինչև 5-րդ դասարան կրկին այս տարի նույնպես սեպտեմբեր ամսից կսկսենք այդ ամենը կազմակերպել, կրկին անգամ օրական 2 անգամ կսնվեն եւ դասապրոցեսը կանցկացնեն, դասային պատրաստումը կանցկացնեն դպրոցներում։ Բացի դրանից մարզամշակութային կենտրոն են կառուցել, որտեղ այսօր մարզվում են 7 շրջանի երեխաներ, գրեթե 11 մարզաձև, մարզիչները հովանավորում են, լող մարզաձևից սկսած ամեն ինչ կառուցել ենք։ Ինձ պատգամավոր պետք չի լինեմ, որ ես այդ ամենը անեմ կամ նախարար։ Ես անում եմ։ Եվ ես տեսնում եմ, այսօր ազգային ժողովում կան այնպիսի անձինք, ովքեր ունեն լուրջ հնարավորություններ եւ կարող են բոլորը միանալ եւ երկիրը տանել առաջ։ Խոսքի միջոցով չի, պետք է գործ անել, պետք է ոչ թե խոսել, այլ պետք է ի սկզբանե աշխատել օրեցօր։ Վերադառնալով մեր թեմային, այսինքն կամ ստացվում է, որ MMA-ի այս վերջին մարտը կլինի ձեր կարիերայում վերջինը որպես մարտ։ MMA-ում կոնկրետ ինձ թվում է մի մարտ ունենալուց հետո կորոշեմ ես շարունակեմ թե չէ, բայց ուղղակի ինձ շատ հետաքրքիր է, նաև Հայկին մենք զրուցել ենք իրար հետ, նաև ես ունեմ ընկերներ, ովքեր որ պրոֆեսիոնալ մարզվում են, Դավիթը Խաչատրյան, Մելսիկը Բաղդասարյան, իրենց հետ եմ խոսել, ասենց ասեմ իմ տարիքի համար արդեն ուշ է, որ ես լուրջ, հա, մտնեմ MMA-ի մեջ, բայց Հայկի հետ էլ քննարկել ենք եւ մեծ հետաքրքրություն կա այդ մի լուրջ մենամարտ ունենալ։ Դրանից հետո արդեն կերևա, բայց հիշելով, իմանալով իմ առողջական խնդիրների մասին, ինձ թվում է մի տարի հետո արդեն կավարտեմ կարիերան։ Ես հարցնեմ պարոն Ղուկասյանին։ Պարոն Ղուկասյան, հետևելով ձեր գործունեությանը, ես անձամբ, որ բավականին շատ տեղեկացված եմ, ինձ մոտ դուք շատ եք եղել ուղիղ եթերում, ներկայացրել եք մարտեր, պարտություններ, հաղթանակներ, բայց մենք դեռ հասկացել ենք, որ MMA դա հավաքական սպորտաձև է։ Ձեզ մոտ կարող են ընդգրվել եւ ըմբիշներ, եւ ֆուլ կոնտակտ, չէ՞ այսպես։ Այո, այո։ Բայց գալիս է մի ժամանակատված, որ տղաները ուզում են նաև գումար վաստակել, եւ բոլորին ձգում է հենց MMA-ը։ Բոլորն էլ գիտեն, որ MMA-ով բավականին մեծ գումարներ կարող են վաստակել։ Արդյոք մեր երկրում, որ տեղի ունենում մենամարտեր, մեր տղաները կարողանում են գումար վաստակել, թե հենց մեր մարզիկներն են հովանավորներ գտնում, գիտեմ, իրանց վերնաշապիկների վրա նաև ցույց են տալիս հովանավորի անունը, որպեսի Երևա, որ հաղթեն գումար վաստակեն։ Հենց այդ դեպքերում էլ լինում է, որ մեր մարզիկներն արդեն գնում են MMA բնական է դրսում։ Կարող եք փաստել, որ մեզ մոտ տղաները կարող են գումար վաստակել, թե այդ էլ արդեն զրոյացվել։ Շատ լավ, ոչինչ չի զրոյացվել։ Ի սկզբանե Arm Fighting Federation ինքը իրավունք ունի անցկացնել միայն սիրողական մրցաշարեր, ոչ պրոֆեսիոնալ։ Այդ պատճառով էլ սիրողական մրցաշարերում գումարներ չկան, պրոֆեսիոնալ մրցաշարերում են գումարներ։ Մենք 2008 թվականից ստեղծել ենք Arm FC վարկանիշային կազմակերպությունը եւ հնարավորություն տվել տղաներին մասնակցել պրոֆեսիոնալ մրցաշարերի։ Այնուհետև ստեղծել ենք եւս 3 կազմակերպություն, վարկանիշային կազմակերպություն, որի շնորհիվ նույնպես տղաները կարողանան գումարներ վաստակել եւ հեղինակություն ձեռք բերել։ Այսօր տղաներից որոշ մարդիկ գումարներ ստանում են համազգեստներ, արտերկրում մասնակցելու համար,
համալրվում են նրանց մոտ համազգեստը, բուժ առաջին օգնությունը, ոչ միայն առաջին օգնությունը, այսինքն մենք սպասարկում ենք մեր տղաների առողջության ելնելով, բոլոր սպասարկումը մեր մոտից սպասարկում եմ, եւ այնուհետեւ արտերկրերում մասնակցելու ժամանակ, ցանկացած արտերկրում մասնակցած միջոցառման ժամանակ մեր տղաները վաստակել են գումար։ Չկա այնպիսի մարզիկ, որ Arm Fighting Federation այդ մարզիկին ներկայացրած լինի արտերկրում միջոցառումների եւ տղաները դատարկ գրպանով գան Հայաստան։ Ես սա փաստում եմ, շատերի մոտ բանախոսություն է տեղի ունենում, որ գումարներ չենք վաստակում, ես ունեմ բոլորի պայմանագրերը, նույնիսկ ունեմ իրենց ստորագրությունները ինձ մոտ հավաքված, որ մարզիկը, որ մենամարտից ինչքան գումար է ստացել, որովհետև գումարը ստանում է ֆեդերացիայում, ստորագրում, թողում է իր անձնական տվյալները, որ դա լինի վառ ապացույց բոլորի համար։ Սա ինչ ենք մենք պատրաստվում անել։ Մենք պատրաստվում ենք, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ շուրջ 16 տարի, ավելի ճիշտ ոչ թե 16, 2009 թվականից մինչ այսօր, շուրջ 13 տարի արդեն իսկ մենք ունենք Armefsi TV YouTube-յան ալիք, ով ունի 126,000 հետևորդ եւ օրեցօր հետևորդների քանակն ավելանում է։ Մենք ստեղծել ենք ինտերնետային սպորտային հեռուստա ալիք, 46 միլիոն հետևոր, 46 միլիոն դիտում ունենք արդեն իսկ, եւ մեր բոլոր մենամարտերը, տղաների բոլոր մենամարտերը տեղադրվում են այդ YouTube-յան ալիքում։ Եվ ասեմ, որ պլանավորել ենք արդեն իսկ մեր միջոցառումները ուղիղ եթերում, առաջին անգամ, ոչ թե առաջին, այլ գրեթե 4 տարի շարունակ ուղիղ եթերում հեռարձակում է մեր YouTube-յան ալիքով։ Միացյալ Նահանգներում մենք ստեղծել ենք միջազգային Arm Fighting Federation, վարկանիշային կազմակերպություն այս տարվա ընթացքում շուրջ 4 ամիս առաջ, եւ ասեմ, որ Arm Fighting Federation արդեն իսկ ունի հնարավորություն արտերկրներում ստեղծել եւ կազմակերպել պրոֆեսիոնալ հանդիպումներ։ Այդ ամենի հետ մեկտեղ մեր վարկանիշային կազմակերպության անվանումով անցկացնել այդ մրցաշարերը եւ Հայաստանի լավագույն մարզիկներին տանել Միացյալ Նահանգներ, աշխարհի տարբեր երկրներ, նրանք նույնպես հանդես գան մեր ֆեդերացիայի ներքո եւ նույնպես վաստակեն մեծ գումարներ։ Այսինքն ճանապարհը գծել ենք եւ տանում ենք դեպի առաջ։ Նշեմ, որ 16 տարիների ընթացքում ֆեդերացիան ոչ մի կոպեկ չի հովանավորվել պետության կամ ինչ-որ մի սեփականատերի կողմից, մեզ տվել են կանոնադրություն եւ միայն կնիք, եւ այսօր 61 մարզական ակումբները համալրված է սպորտային գույքով, համալրված է մարզիչներով, բուժ զննում անցած մարզիկներով, 2200 մարզիկներ լիարժեք մարզվում են այսօր։ Գերական նպատակը կայանում է նրանում ուժեղ զինվորներ տալ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը մեր երկրի սահմաններն ամուր պահելու համար։ Սա հիմնական համար 1 գերական նպատակն է։ Համար 2 մարզիկները կարողանան առողջ սերունդներ լինեն եւ նրանցից ծնվեն առողջ երեխաներ։ Առողջություն սերմանենք, սպորտը եւ ֆիզիկական կուլտուրան massական դարձնենք Հայաստանի Հանրապետություն, որովհետեւ շատերը մարզվելով, իրենց սոցիալական էջերով հրապարակելով իրենց մարզումները ձգտում են շատ երեխաների այդ ուղությամբ եւ առողջությամբ։ Բոլորը չէ, որ չեմպիոն կարող են դառնալ, բայց բոլորը կարող են դառնալ առողջ։ Եվ երրորդ փուլը արդեն իսկ նրանց տեսնել միջազգային մրցահարթակներում։ Այս 3 բնորոշ որոշումներն ա մեր կողմից ստեղծված։ Եվս մեկ հարց, ես սահմանափակվում եմ։ Գիտեք, ես առաջարկ ունեմ։ Հետևելով սպորտ աշխարհի ներկայացուցիչներին, մեկ ու մեջ նաև ցավ եմ ապրում, երբ որ տեսնում եմ լավ տղաներին կորցնում ենք ու դրսում են լինում արդեն տղաները։ Վերջի 2-3 տարում հասկացանք, որ շատ մարզիկների են կորցրել, շատերն էլ որոշել են իրենց ուժերը չափել քաղաքականության հետ մեջ։ Չէիք կարող այս անգամ օրինակ ստեղծել մի կուսակցություն, կուսակցության անդամները լինեին միմիայն սպորտ աշխարհի ներկայացուցիչներ, ես առաջարկում եմ նաև Կամոյին, ձեզ եւ շատ մարզիկների, ովքեր իրենց քաղաքականությունը սպորտ աշխարհի տարբերակով ներկայացնեն նաև ազգային ժողովում։ Հարցեր բարձրաձայնեիք եւ գոնե գային մի հայտարարության կարողանայինք նաև մեր մարզիկներին ոչ միայն պալ մեր հայրենիքում, այլ նաև նորից կրթենք, դաստիարակենք, ինչպես ասում եք։ Կարող է մտադրություն լինի գոնե մյուս ընտրությունների ժամանակ ունենան կուսակցություն զուտ կազմավորված լինեն մարզիկներից։ Ես մտադրություն ունեմ, որ երբեք քաղաքականությամբ չզբաղվեմ։ Բայց դուք միայն բարձրաձայնում եք սպորտ աշխարհի թեմաները։ Ես կարող եմ հենց այսպես էլ, որպես հասարակական կազմակերպության ղեկավար, ներկայացնեմ այդ ամենը։ Ես ուրախ կլինեի, որ կառավարության մեջ լիներ մի անձ, ով սպորտից հասկանար,
ով երբևիցե մի քանի անգամ կլղկոնցի տված լիներ, շատ ուրախ կլինեի, որովհետև սպորտը դա շատ նուրբ արվեստ է, երբեմն մարդիկ հասկանում են գնա եւ վազիր, վազելով սպորտ չեն ղեկավարում, սպորտ չեն զարգացնում, պետք է մասսայական դարձնել մարզական ակումբներ բացել դպրոցներից, ինչպես Միացյալ Նահանգներում է, պետք է միջազգային փորձը բերել Հայաստան, բոլոր դպրոցներում պետք է անցկացնել սպարտակիադաներ, այսօր որ խոսես, այո, անցկացնում են, պետք է ավելի մեծ շուկով անցկացնել, գիտության եւ կրթության, սպորտի, մշակույթի YouTube-յան edge-ը ունի 3000 հետևորդ, դա ի՞նչ է, մենք ունենք 126000, նրանք 3000, եւ եթե մտնում ես այդ YouTube-ան ալիք, նայում ես թատրոն կամ էլ տիկնիկային թատրոն, սպորտի հետ վերաբերվող ոչինչ չկա, ի՞նչ է, ես սա պետքա չբարձրաձայնեմ, բարձրաձայնում, այդտեղ պետք է լինեն մեր օլիմպիականների հաղթանակները, մեր չեմպիոնների, մեր մարզական ակումբների աշխատանքը պետք է լինի, չկա ոչինչ, դուք յուրաքանչյուրդ կարող եք մտնել եւ տեսնել։ Խոսենք երևի Հայկ ջան։ Այո, խոսենք երևի քո ուրեմն սպասվող մենամարտից, մենամարտը այս տարվա ընթացքում տեղի կունենա, մենք յուրաքանչյուր ամիս միջոցառումներ կազմակերպում ենք, հաջորդ մրցաշարը լինելու է ամսի 19-ին, սեպտեմբերի 19-ին, մյուսը հոկտեմբերի 10-ին, կպլանավորենք, որ միջոցառմանը դու կմասնակցես, կամ Օնանյանը կմասնակցի, քանի որ պետք է ընտրենք այնպիսի մրցակից, ով նույնպես հավասարաչափ ուժերի մեջ է գտնվում, այլ ոչ թե բարձր կամ ցածր, եւ հետաքրքիր է նաեւ տեսնել մարդ, ով արևելյան մարզաձևից տեղափոխվել է ընդհանուր մենամարտեր, որպիսի սպորտային ինչ-որ խնդիրներ չառաջացնի, եւ ճիշտ ուղղության վրա մենք քննարկել ենք այդ հարցը, կարծում եմ ամեն ինչ գնալու է դեպի առաջ եւ ճիշտ պլանավորված։ Նաեւ կարող է այնպես լինել, որ այդ մարտը տեղի ունենա արտերկրում։ Հնարավոր է, այո, հնարավոր է արտերկրում տեղի ունենա այդ մարտը, Ռուսաստանի Դաշնությունում, Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում։ Հնարավոր է։ Եղա, շնորհակալություն, հարցերը սպառված են, ձեզ էլ հաջողություն, լավ նորություններ։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Thank you.